Vor de cu asgă votkia carte. Medar. Aiu, mi de cu iete lini ein harță, vor avea bermuma bolor aeri, da azga in harță. Iar men cuzum în kentsagai, socialaka, orez draga, harțero, copita sa jordin, votki kangasne, cistat. Արտագաղթը ազգային հարցի։ Ահա, այ ապրեք։ Տեսեք, բայց արտագաղթը որպես ապագա չունի, ազգային հարց։ Չի ամեն երկրորդ ասում են երեխա, ապական էստեղ չեմ լսում։ 90%-ով ձեզ հետ համաձայն եմ։ Հարցրեք 10%-ը։ Ինչո՞ւ։ Դուք ասեցիք դրա բջիջը, որպես ազգային հարց դա դեռ ձևակերպված չի։ Ձևակերպված չի, դուք ճիշտ եք, հասկանում եք, դուք պետք է, տեսեք օրինակ 88-ի, բայց բերեմ օրինակ. Իրանց գրպանին կպնում է կենցաղային հարց է դա ընդհանրապես, վեր են գնում, հավաքվում են բոլորով բողոքի ալիք է բարձրացնում ու իրանց չգիտեմ ինչի տեղ դրած, գրպանի համար, բայց ազգի երկրի ապագայի համար, մաքսեն Մինցուն են գնում ոչ ոք, վերջացան բողոք չարել, արտագաղթը ահռելի է, ուժոտ են է շտերը ընդրել, ոչ ոք չէ իրակ իրանց այդ 5000 դրամի համար բոլորով վերկացնում, ես հիմա կբացատրեմ, նայեք, ես հիմա ձեզ կբացատրեմ, դուք հիմա շատ արագ ԶԼՄ-ի աշխատողից դառաք արդեն զտարյուն հայ, հիմա պատասխանեմ, ԶԼՄ-ի աշխատող զտարյուն հայ, տեսեք, նու չգիտեմ 88-ին դուք գիտեք ինչ զարգացում է, ինչ, նայեք, Արցախի հարցը մենք միշտ ունենք, չէ, ոնց հիմա մենք միշտ ունենք արտագաղթի հարցը, ինչու Արցախի հարցը չէր բարձրանում, բացացավ 88-ին, հիմա բացադրեմ ինչու, տեսեք 65-ին անգամ խորհրդային միության պայմաններում բարձրացավ ցեղասպանության հարցը, ճիշտ է, նաև ազգային հարց, ոնց բարձրացավ անգամ տոտալիտար երկրում, Արցախի հարց, ոնց էր ներկայացվում, որ հայ ազգը կորցնելով բոլոր հողերը, կորցնելով իր տեղի տեղացի բնակչությանը, մեր աչքի առաջ մենք կորցնում ենք վերջին մեր ոչ Հայաստանի կազմում գտնվող տարածքը, երեխեն ուզում է միանա մայրին, երկեր էլ կային և այլն, կպավ չէ, բարձրացան մարդիկ, դե պատկերացրեք այն ժամանակ որոշվեր եկեք կենսաթոշակային համակարգի համար ժողովրդին ավակին, չէին ավակին, անգամ այն ժամանակ բնապահպանության հարցով, եթե դուք հիշում եք, Արցախի խնդիրը սկսվեց մինչև այդ բնապահպանական, լավագույն դեպքում մի քանի հազար էին ավակվում, հայերը այդպիսին են, մինչև իրենց ազգային ներքին լարի վտանգին չկպնես, ոտքի չէ կանգնի, Սարդարաբատը ինչ է ձեզ համար, հասկանում եք, ոչ բոլշևիկը, դաշնակը, գյուղացին, Եզդին եւ այլն, սա հավաքվել են, ճիշտ է, ցարական Ռուսաստանի սպաները, ազգային հարց պետք է հիմքում ունի, իսկ դուք նայեք ինչ հարցեր են հիմա բարձանում, այո, դուք ճիշտ եք ասում, գրպանի հարց, օրենսդրական հարց, մենք քաղաքակիրթ աշխարհի այս կամ այն կոնցեպտը վերցնենք եւ նման բանի համար հայը չի բարձրանում, կամ աստված գինի, որ պայմանում բարձրանա, արտագաղթը շատ մոտիկա ձեր նշված արտագաղթը ազգային հարցին, խոսքը հետևյալ մեջ այնպես ձևակերպել, որ յուրաքանչյուր հայ կպնի ոնց կպա 88-ին, որտեղ Արցախի հարցը 88-ին չառաջացավ, ես չեմ հասկանում, այսինքն պետք է ուշ, որ կարողանա այնպես այդ ամենի չկազմակերպի, որ կպնի յուրաքանչյուր հայի սրտին, իրան, այո, իրա հենքը պետք է լինի ազգայինը, այսօր քաղաքական ուժերը օգտագործում են անդատարտագաղթ, դաշնակները, չէ, իրանք հաճախ գիտեք ինչ են, օրինակ մեկը ասում է արտագաղթը լավ է, որովհետև դա բերում է տրանսֆերտների, մյուսը ասում է արտագաղթը լավ է, որովհետև գնում են, դառնում են լավ մասնագետ, հույս կա, որ կվերադառնան, հարցը ազգային չի, տնտեսական, քաղաքական, պետական եւ այլն, նման մենք պետք է հաշվի առնենք, որ մենք ուզում ենք Հայաստանը ոտքի կանգնեցնել, խոսքը գնում է հայերի մասին, հա, հոլանդացիների մասին չի, շվեդների մասին, այդ լիբերալական տարբեր շարժումները չի կպնում, այի
սրտին չի գտնի։ Տեսեք, մի քանի օր անում են Եվրոմիությանը հետ կապված ցույցեր։ 4.5 մարդ է գալիս։ Չի գտնի դա։ Իսկ այն ուժը, որի մասին դուք ասում եք, ինքը հենքը պետք է լինի ազգային, ազգային հոտ լինի, հոտ գա իրացից, և ազգային հարցի վերաբերյալ, որտեղ արտագաղթը կարևորագույն կետերից մեկն է, ինքը արդեն կառուցի և սոցիալական, և իրավական, և մնացած սաղ կառույցները։ Իսկ մեզ մոտ հակառակն են անում, տակը դնում են մարդու իրավունքներ, որը խնդիր չի հայերի համար, հասկանում եք, հայերը միշտ հանդուրժող են եղել, ես այդ բառը չեմ սիրում, տոլերանտ, որտեղ վտանգավոր, հայերը միշտ տոլերանտ են եղել, մեզ մոտ չի եղել ինկվիզիցիա, ոնց եղել է Եվրոպայում, այդ եվրոպացիների համար է տոլերանտություն խնդիր, իրանք մարդ էին խարույկի վրա այրում, որտեղ կարծիքը չէր ամընկնում, հայերի մոտ նման խնդիր չի եղել, դրա համար հային, որ ասում են տոլերանտ է լի, ինքը ասում հա, ու վերջ, սրտին չի կպնում, հասկանում եք։ Մեր հայացքի մեջ ցավ կնի, այ ոնց ես նկատեցի, բայց հիմա եթե մենք խոսանք, եթե մենք հիմա խոսանք, անց վերացական կենսաթոշակ եւ այլն, մենք գիտեք սառը ուղեղով կսկսենք կոմ դեմ խոսալ, հա, ոնց որ շախմատ խաղում, մենք պետք է հասկանանք, մենք հայեր, մեր ազգը ունի առանձնահատկություններ, եթե մենք ուզում ենք փոխենք երկիրը, մենք պետք է հաշվի առնենք, որ այս երկրում ապրում են հայերը, իրենց առանձնահատկություններով, և վերջը բարձրացնել ազգային հարցերը, դա անիմաստ բան է, մենք ունենանք, ոնց ես ասի, 2000-ից ավել տարբեր հարցեր, ու վերջ, և կխոսանք մինչև թոշակ, թոշակից հետո էլ կխոսանք մինչև գերեզման։